Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, լավ, ավելի լավ է մի փոքր սպասենք, թո մի քանի հոգի մտնի։ Ուրեմն Ժողովուրդ ջան, ուրեմն ասեմ, երեկ ես հայտարարեցի, որ վաղը ժամը 1-ին 13:00 բոլորս պետք է հավաքվենք Հանրապետության հրապարակ։ Իհարկե բոլորը տեղյակ եք, որ դա նման չի ցույցերի, միտինգների, որը որ ես դրա մեջ չկամ։ Ես միշտ ասել եմ, նորից կրկնում եմ, որ դա հեչ նման չի, ոչ ցույցի, ոչ էլ եսի միջոր աթորի կռիվ չի դա։ Արդեն այսօր ինձի շատ են զանգել, չմոռանամ ասեմ, որ սկսեցի ավելի շատ ընդունել այս ժողովրդին, որովհետև իրոք հոսքը շատ մեծ է, իրոք հոսքը բռնած շրջաններից, բոլոր տեղերից մարդիկ պատրաստված գալիս են, որ մենք Արցախի հետ կապված ինչ-որ լուծում կարողանանք տանք։ Մեր պահանջն է ամենաառաջի հերթին, որ սնունդը մսնենք Արցախ, դրանից հետո արդեն կխոսանք Արցախից, որովհետև մենք գոռում ենք, որ Արցախը Հայաստանն է, Արցախը մեր ընտանիքն է, չենք տարբերում ընդհանրապես, չենք կտրում մեզանից Արցախը, Արցախը մերն է, եղե, մերը կմնա մինչև վերջ։ Երեկ ես ձեզի բոլորի տեղեկացրեցի, ովքեր ներքինից քրիստոնյա են, ովքեր հասկանում են, որ իրենք հայ են, և մի գրամ, 0.1 գրամ, ովքեր վիճակի են իշնեն Հանրապետության հրապարակ և չեն իշնում, ես իրանց չեմ նայի որպես հայ։ Այսինքն քրիստոնյա, որ ասեմ, ովքեր քրիստոնյա են, ցեղակրողներ են, արևապաշտ են, արիններ են, օրինակ արևապաշտ ինչի համար եմ ասում, օրինակ մեր եզդի ախպերները պատերազմի ժամանակ մեր հետ կռվեցին, մեր հետ զոհվեցին, մեր հետ վիրավորվեցին, մեր կողքը մինչև վերջ կանգնեցին, մեր թասիբով ախպերները։ Դա բոլորին է վերաբերվում, որ բոլորս պետք է միավորվենք մի մարդու պես, մի մարդու պես։ Իսկ ինչ մնում է մեր գաղափարը, մենք երբ որ Արցախը լիարժեք տվեցինք Աստված ոչանի, մենք իրանք չենք ունենալու էլ անգամ մտնենք Եռաբլուր, այդ իրանքից մենք զրկվելու ենք։ Գիտեք ոնց, ամեն առիթներին միշտ առիթների մեջ են մեր ժողովուրդը, քեֆերի, ուրախությունների, ու միշտ կենաց են խմում, կենաց են խմում ծնողների կենացը, երեխաների կենացը, բայց հետ կենաց խմելով չի մենակ, է այդ ծնողներին ու այդ երեխաներին պիտի կարողանանք միջև վերջ պահենք, նոր հետո իրենց կենացը խմենք։ Դրա հետ միասին ուզում եմ տեղեկացնեմ բոլոր իմ ազգին, բոլորը եղեք տեղյակ, ժողովուրդ ջան, որը որ շատ կարևոր է։ Ուրեմն ոչ մեկի հետ չեմ ես, այսինքն ինչ ավելի պարզ ասեմ, ոչ մեկ ինձ չի կրթել դրան, ոչ մեկ։ Ես վերև Աստված ունեմ, ես ինքս աստվածավախ տղա եմ, ես երդվում եմ իմ Աստծով, ոչ մեկ չկա, որ ինձի դրդի ես քայլին։ Դա իմ գաղափարն է եղել, ես եմ ասել, և ես էլ կանեմ մինչև վերջ իմ ընկերների, իմ ախպերների, իմ ազգի հետ միասին։ Որովհետև կան խոսակցություններ, ես մեր հայկական բաները չգիտեք, ով ինչ ուզում խոսում ա,
հաստատ Սարգիս էս մարդու հետ, այն մարդու հետ, ինքնա ասել, որ անի կխնդրեմ բոլորիդ, անգամ մտներովը չանցնի, որ տենց բաներ խոսակ, կամ տենց բաներ գրեք, գաղափարը միայն իմնա եղել, և ոչ ոք ինչ չի դրդել, ես նոր ասեցի չէ, ես Աստված ունեմ, և դրեք միասին, Աստծով ասեմ երդվում, որ ամեն վարկյան ես ապրում եմ իմ Աստծով, մտներով անգամ չանցնի, որ ինձ ինչ-որ մարդ դրդելա, որ ես դա անեմ, և կխնդրեմ ձեզ շատ, որ ինձ հավատաք, որովհետև դու գիտեք, իմ անկեղծությունը, իմ ուղի խոսալը, ես երբեք դրասանական բաներ չունեմ, երևի թե ժողովուրդ ջան, մենք իրար հասկացանք, ես ինչ պետք էր ասեցի, դե ես հոսքը, որ ես ասում եմ, միայն հպարտանում եմ ձեզով, այո, բոլորը թողեք, ամեն ինչ, ձեր աշխատանքը թողեք, վաղը ժամը 13:00, անպայման բոլորը հավաքվեք Հանրապետության հրապարակ, մենք սպասում ենք ձեզ, ես ինքս ժամը ուղիղ 13:00-ին կլինեմ Հանրապետության հրապարակում, ես ձեզ շատ սիրում եմ, ժողովուրդ ջան, մենք պիտի փրկենք մեր Արցախը, մենք պիտի փրկենք մեր 120,000 հայերին, մենք պիտի փրկենք այդ երեխաներին, որ 265 օրա այդ երեխաները սոված նստած են, հասկանում եք ինչ են խոսում, մենք պիտի հասնենք նրան, որ կարողանանք հանգիստ քնենք, հանգիստ գլուխներս դնենք բարձին քնենք, իսկ հիմա ոչ կարում ենք հաց ուտենք, ոչ կարում ենք հանգստանանք, ոչ էլ կարողանում ենք հանգիստ ապրենք, ժողովուրդ ջան, այդ ամնում էլ ուրիշ ճար չունենք մենք, պիտի մենք մեզ փրկենք, Արցախ, Հայաստան, դա մերնա, մենք հայազգով ենք դրա սեփականատերերը, դա ոչ կարան վաճառեն, ոչ կարան վաճառած լինեն, եթե տան տերերը տեղյակ չեն, այդ տան տերերը մենք ենք, ժողովուրդ ջան, մենք, ու կմնանք միշտ մենք, ոչ մի թուղթ ինձ հետարքիր չի, ինչա ստորագրված, ինձ հետարքիրա, որ իմ ազգը լավ ապրի, ու իրա հենց տան մեջ ապրի, որ առանց իրան հարցնելու իրա տունը ով որ ծախելա, դրա մասին էլ հետո հենց խոսանք, այդ արդեն բես պրիձելությունա, ժողովուրդ ջան, մենք սպասում ենք ձեզ, վաղը 13:00, դե ձեզ հաջողություն, ուժեղ պահեք ձեզ, ձիկ, չվախենակ ու հետ չպախնեք, որովհետև մենք հզոր ենք, մերնեմ ձեր ջանին, ուժեղ դուխները տեղը բոլորը տեկեք Հանրապետության հրապարակ, սպասում ենք ձեզ, վաղը 13:00, բոլորը տնդեղ կլնեք, չուշանակ, ես ձեզ սպասում եմ Հանրապետության հրապարակ.